Բարիերը կոբոլոր նրանց, ովքեր հավաքվել են հենց հիմա էկրանների մոտ։ Այս գիշերը սկսված է, եւ ներսարի գիշերային շոուն այս անգամ հյուրընկալում է տաղանդավոր կանանց՝ Մարիամ Ադամյան եւ Աննա Խաչատրյան։ Միացեք ներսեսին եւ դիմավորեք բարձր ծափահարություններով։ Ներսարի, ներսես Ավետիսյան։ Բարի երեկո, եթերում ներսարի գիշերային շոուն է, ձեզ հետ եմ ես, Ներսես Ավետիսյանս։ Ասեք, որ գիշերը լավ բան է։ Պոետներն ասում են, մուսաս այդ ժամանակա գալիս։ Եվ կոմպոզիտորները գիշերն են դառնում հանճարեղ։ Սիրո խոստովանությունների մեծ մասն էլ գիշերն է։ Գիշերը համել կինո նայելու լավագույն ժամանակահատվածն է։ Այս գիշեր ես մի քանի ֆիլմի մասին եմ պատմելու, որ արժի դիտել հենց այս ամիս։ Գնացինք։ Սկսենք, Fantastic Beasts, The Secret of Dumbledore, Fantastic Gazaner, Dumbledore-ի գաղտնիքները ֆիլմից, վերադարձ դեպի կախարդանք մասը թողարկվեց այս տարվա ապրիլի 15-ին ու դեռ էկրաններին է։ Արկածային ֆանտաստիկ գեղեցիկ ֆիլմ, կարճ ասեմ, թե ինչի մասին է։ Ովքեր հետևում են ֆիլմաշարին, ուրեմն գիտեն նաև հերոսներին։ Պրոֆեսոր Ալբուս Դամբլդորը գիտի, որ հզոր, բայց չար ու սև կախարդ Գելերտ Գրինդելվալդը ուզում է վերցնել կախարդական աշխարհի տիրակալությունը։ Չկարողանալով միայնակ կանգնեցնել նրան, նա մոգագետ Նյութ Սքամանդերին վստահում է կախարդների անվախ թիմի կառավարումը։ Նրանք բախվում են Գրինդելվալդի աճող հետևորդների լեգիոնի հետ։ Ռեժիսոր Դեյվիդ Յեցը դերերում Էդի Ռեդմեյն, Ջուդ Լոու, Մադս Միքելսեն։ Ուշադիրները կասեն, որ Ջոնի Դեփն ուրա։ Չկա Դեփի եւ Ամբեր Հարդի դատավարության պատճառով խեղճին հանեցին այս ֆիլմից։ Կարիբյանների մասի նկարանումներն էլ հետաձգել են, որ հասկանային, թե վերջն ինչա լինելու։ Այսինքն, բայց դե Փարք Աստո, Դեփը հաղթեց Ամբեր Հարդը կվճարի նախկին ամուսնուն 15 միլիոն դոլար ու վերջ։ Դեփը հաղթեց, ու այդ շատ լավ է, որովհետեւ վերջապես ես կարծում եմ, սա վերջին տարիների ամենաարթար դատավարություններից մեկն է, որովհետեւ միշտ հենց կանայք են դատի տալիս, չգիտես ինչի, միշտ կանայք են հաղթում։ Լավ, ասենք առաջ, որովհետև մի լեգենդար սյուժեի մասին եւս 1986 թվականին Թոմ Քրուզը նկարահանվեց Top Gun ֆիլմում։ Այն ժամանակ լեյտենանտ Մավերիկը ընտրվել էր էլիտար օթաչուական դպրոց, որ դառնար ռմբարկու օթաչու, ու 2022-ին Top Gun-ը վերադարձել է։ Ավելի քան 30 տարի ծառայելուց հետո, որպես ռազմածովային նավատորմի լավագույն օթաչուներից մեկը, Փիթ Մավերիկ Միտչելը, որի դերակատարը կրկին Թոմ Քրուզն է, գալիս է որասի, թե ով է ինքը։ Քրուզի ոճի մեջ նա փորձում է ցույց տալ ավելին։ Դե ել չասեմ, որ առաջին շաբաթը ֆիլմը 100 միլիոն դոլար է հավաքել, բա անպայման դիտեք։ Իսկ հիմա ուշադրություն Jurassic World Dominion Յուրայի դարաշրջանի էպիկական ավարտը։ Այս գիտաֆանտաստիկ թրիլերը 2 ժամ 27 րոպե տևողություն ունի եւ էկրան կբարձրանա հունիսի 10-ին։ Քրիս Պրատը եւ Բրայս Դալաս Հովարդը խաղում են Օուեն Գրեդիի եւ Քլեր Դիրինգի դերերում։ Եվ նրանց միանում են Օսկար մրցանակի դափնեկիր Լորա Դերնը, Սեմ Նիլը եւ Ջեֆ Գոլդբլումը, ռեժիսոր Քոլին Տրիվորու։ Մի խոսքով փնտրեք, դիտեք, իսկ մենք շարունակում ենք գիշերը լավ ժամանակակից ֆրանսիական Provence American Country դասական, մի խոսքով բոլոր ոճերում ձեր ամենասիրելի եւ հարմարավետ կայքը կարող է գտնել Ashley Home-ում։ Ասում են, մեզ նման ստեղծագործ անհատներին բնորոշ է լոֆտ ոճը, որը սկզբնավորվել է 1940-ական թվականներին Մանհեթենի արվարձաններում գտնվող ամայասած գործարանները բնակարանների գրասենյակների վերածելու նպատակով առաջնահերթ աչքի է ընկնում իր պարզությամբ եւ պրակտիկությամբ։ Լոֆտում յուրաքանչյուր դետալ ծառայում է իր նպատակին, այստեղ շոգեղությունը պարզության մեջ է։ Իսկ թե որտեղից կարող ես գտնել լոֆտ ոճը կասնող կահույքն ու աքսեսուարները, դե իհարկե ընդհանրը 2 հաստեից։ Արցախի փողոտա 23 կոտորակվեց եւ Դալմա Garden Mall առաջին հարկ հասցեներում գտնվող Ashley Home Store-ի մասնաճյուղերից կամ այցելելով www.ashleyhome.am։ Իսկ մենք շարունակում ենք ներսարի գիշերային շոուն։
ինչ իսկ հիմա ժամանակն է ներս կանչելու իմ այսօրվա առաջին հյուրին եւ այսպես դերասանուհի գեղեցկուհի դրամատիկ եւ կատակերգական դերերի անզուգական կատարող Մարիամ Ադամյան ներս արի Մարիամ ջան Բարի երեկո Մարիամ, շատ շնորհակալ եմ որ ներսում ես ու շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել, ոնց ես։ Լավ եմ։ Շատ լավ, ուրախ եմ որ այստեղ եմ։ Վերջապես Մարիամ։ Ինչ եղավ, ինչ կատարվեց, ինչի՞ մենք այսքան դժվար կարողացանք հասնել նրան, որ դու գաս ներս, հետ ամուսնական շոկը երկար տևեց, հա՞։ Չէ, բացարձակ։ Ու չգիտեմ, ինչ որ իրեն խառն եմ եղել, հիմա ազատ եմ, հանգիստ եմ, լավ տրամադրությամբ եկել եմ։ Թեթև է հա լինելու ամառը քեզ մոտ։ Այո։ Ինչ տվում է հա։ Հասկացա, լավ, ամառային պլաններին դեր կանա դառնանք, Մարիամ, բայց ես ուզում եմ խոսել իմ առաջին տպավորության մասին։ Բոլորին վերջերս ես դրամատիկական թատրոնում նայեցի Չուչել ներկայացումը, որտեղ դու ընկեր Մարգոին էի։ Ընկեր Մարգարիտա։ Հայտնի ընկեր Մարգոնային մոտ մի անգամից առաջին պլան եկել, այն անեկդոտների ընկեր Մարգոն, մի հատ մի երկու հատ կպատմեմ, բայց ոչ եթերային են դրանք էլ։ Ինձ հիմա դու ասա, հա, քո այդ որ դասատուն է իր հավաքել միտեղ ու ստացել ընկեր Մարգոին, պիտի հերթով թվես անունները քո իրական կյանքի դասատուններին, դպրոցից, որոնց բերել է իր հասցրել էր դրամատիկական։ Հետաքրքիր մի բան ասեմ, ես իմ դասատունների մեջ չկար այդ տեսակը, ես այդ տեսակի դասատուններ իհարկե դպրոցում մեր տեսել եմ, ասենց ազգանունները հիմա չեմ կարող հիշել հատարհատ, բայց ամեն մեկից ինչ-ինչ բաներ ասենց վերցրել էի։ Շատ այնքան հետաքրքիր է, մինչև վերջին փորձի օրերը ինձ մոտ ոչ մի բան այդ դերի հետ կապված չէր գալիս։ Ոչ մի բան, ուղղակի գալիս տեքստերի ասում, արդեն երբ որ միզանսցեն էինք փորձում։ Մի օր եկա ու ինքնըստինքյան գնաց արդեն միզանսցենով ու ես հասկացա, որ Գրիգին ինձ ուղղակի չէր խանգարում, մինչև ես ինքս եկա դրամ ու չհասկաց։ Ես մենակ այդ սանրվածքը մի օր պատահական հավաքեցի ու այդ սանրվածքից իմ մոտ այդ զգացողությունը եկավ, որ այդ սանրվածքով մարդը չի կարող ուղղակի ադեկվատ լինել։ Ֆանտաստիկ է դա։ Ես ուղղակի չեմ ուզում փակագծերը բացել, որպեսզի դուք գնաք եւ բեմում տեսնեք այդ ամենը, բայց Մարիամ, ես իսկապես շատ տպավորված եմ։ Ամեն ինչ շատ ճիշտ էր, եւ վստահ եմ, որ բոլորը իրենց կյանքում ունեցել են այդպես մի դասատու։ Հա, բոլորը ասում են, ով եկել է ներկայացում նայելու, բոլորը ասում են, ես ունեցել եմ, ընկեր Զաքարյանը, ընկեր Պետրոսյանը, ընկեր Սայ, ինչ որ մեկը անպայման ունի այդպիսի դասատու, ով նման է այդ կերպարի։ Իսկապես շատ ստացված է, ես էլ առաջին բանը միանգամից նոստալգի, այդպես ավտոմատ սկսվեց հիշել, ուսուս ճանոցից մեկ բաժակ շամպայն։ Շամպայնը եւ շոկոլադը։ Մարիամ, դու երբևէ մտածել ես ուսուցիչ լինելու մասին, քանի որ խոսեցի։ Երբեք, չէ։ Ես ինձ շատ եմ սիրում։ Չէ, դա շատ բարդ մասնագիտություն է։ Դա մասնագիտությունը էլ չի իմ կարծիքով, դա կերպա, չէ, հա։ Դա նվիրում է։ Ես ուսուցիչներ գիտեմ, այ հենց իմ մորաքույրը, ով արդեն թոշակի անցնելուց հետո գնացել էր դիմել էր պետությանը, որ թույլ տան գոնե ինքան վճար աշխատի, որտեվ ինքը իսկապես գումարի կարիք չուներ, բայց շատ էր ուզում աշխատել, որտեվ այդ իր կոչումն է, ուղղակի ինքը չի կարող առանց դրա։ Իսկ ես այդքան շատ չեմ սիրում երեխան, որպես կարողանամ կյանքը նվիրել։ Չէ, շատ եմ սիրում, բայց դա շատ բարդ բան է, չեմ կարող ես։ Երբևէ չի եղել այդպիսի բա։ Դե հա, այդ շատ մեծ ժանք է, ահանջի։ Մարիամ, խոսեցինք Չուչել ներկայացումից եւ այդտեղ մանկական բուլինգի մասին է խոսվում, ասել թե երեխաների մեջ ուժի հարկադրանքի, հա, ագրեսիվին գերիշխելու կամ հակառակի մասին է խոսքը, ու ինձ հետա քեդու ինչ ես մտածում ես մասին, եւ մանավանդ 21-րդ դարում դա ամեն դեպքում շատ ակտուալ է։ Շատ։
Եվ արդյոք մեծերը դա չեն նկատում կանում, չեն կարողանում որևէ կերպ կոնտրոլ անել։ Ես կարծում եմ, որ դա ոչ միայն բուլինգի մասին է, այլ նաև 21-րդ դարի անտարբերության մասին է։ Բուլինգ միշտ եղել է, կա ու կլինի, ինձ թվում է։ Մի հատ պահա գալիս, երբ որ դրան միանում է կատարյալ անտարբերությունը։ Երբ որ իսկապես հնարավոր է թե ընտանիքներում, թե դպրոցներում ազդել երեխաների վրա, իրենք շատ բաց են։ Թե ծնողը, թե դասատուն կարող է երեխայի վրա ազդել, բայց այստեղ գալիս է ավելի շատ ինձ ցավապաճառում, երբ որ անտարբեր են։ Դրան միանում է, որ համ տեսնում են, բայց դե միշտ եղել է, չէ, պետքա խոսել դրա մասին, պետքա դրա դիմացը ինչ-որ բան անել, չէ, որ չշարունակվի։ Այ հենց այդ է, երբ որ դու կոչումով մանկավարժես, անհնար է դու չնկատես, որ քո դասարանում ինչ-որ մեկին սոցիալական կարգի պատճառով այնտեղ կա ֆինանսական խնդիրներ եւ այլն եւ այլն։ Երեխաներ կան, ովքեր բախտի ճակատագրի բերումով ուղղակի ընտանիքներում չեն մեծանում, ասենք կամ մայր հայր չունեն, դա էլ է դառնում բուլինգի թեմա։ Այ եթե դու գիտես, որ քո դասարանում կա մի երեխա, ով չունի ծնող, դու այդ երեխայի հանդեպ շատ ավելի նրբանկատ պետքա գտնվես, քան որովհետև ինքը արդեն խնդիր ունի։ Իմ կարծիքով այստեղ է, որ ամեն մեկի խնդիրը պետքա, բայց շատ լավ մանկավարժներ կան, շատ լավ մանկավարժներ իսկապես շատ կան։ Այո, օրինակ ես իսկապես շատ լավ դասխեք եմ ունեցել, ով նույնիսկ առաջինն է իմ մեջ նկատել, որ ես պետքա գնամ թատերական ինստիտուտ, ընկեր Մելքոնյանը, ես իրեն ողջունում եմ, ինքին ինձ վրա շատ մեծ ազդեցություն է թողել։ Եվ դու գնացիր թատերական ինստիտուտ։ Իմ առաջին գիրքը ինքնա ինձ նվիրել։ Խոսենք քո մյուս կերպարներից, հա, ու սկզբից խոսենք թատրոնի մասին։ Արդեն 7 տարի փաստորեն դու դրամատիկական թատրոնի դերասանուհի ես։ Քեզ տեսնում ենք պաստառների վրա, շատ ներկայացումներում։ Պատմիր մեզ քո դրամատիկի 7 տարվա ճանապարհորդության մասին։ Շատ հետաքրքիր, շատ անսպասելի, ես շատ դժվար եմ գնացել դրամատիկական թատրոն։ Ես ընդհանրապես մերժվել ու մտքից վախենում էի։ Թատերականն ավարտելուց հետո ես 3 տարի չէի համարձակվում որևէ թատրոն ուղակի դիմել, որովհետև մտածում եմ, որ եթե մերժեն, այլևս երբևէ չեմ դիմի։ Ու մի անգամ հիշում եմ դրամատիկի կողքով անցնելուց իրենց աֆիշաներից մեկն էր, տեսա համար, զանգեցի այդ համարով, հիմար զանգել եմ Տոմսարկղ, ասում եմ ուզում եմ ձեր թատրոնում աշխատեմ, Տոմսարկղից են վերևի համարը տվել ու իմացել եմ, որ լսումների փուլ կա, բան գնացի ու շատ ինձ շատ ընտանեկան, շատ ջերմ ընդունեցին, երևի հենց այդ ջերմությունից էր, որ ես ի սկզբանե տրվեցի ոչ թե ինքս ինքնահաստատվելուն, այլ աշխատելուն, որովհետև ի սկզբանե ինձ շատ սիրով ընդունեցին, ես իրենց շատ սիրեցի ու ես հիմա ընտանեկան շատ լավ ընկերներ ունեմ, հետ ստեղծագործում ենք, արդեն մեկն էլ եմ ես միանում, այսպես շատ ես անընդհատ ինչ-որ փնտրտուկների մի աշխարհ, անընդհատ պիտի նոր բան անես, անընդհատ։ Իսկ որն է այն դերը, որի մասին դու մինչև հիմա մտածում ես ու սպասում ես։ Չկա այնպիսի հստակ դեր, որ կասեմ, այ այս դերն եմ ուզում խաղալ, բայց որ ուզում եմ անընդհատ ուրիշ բան խաղամ, նույն Չուչելը, նույն Գանգստեր Մաքը, նույն Սերտը։ Բայց չունես մտքումդ այդպես մի հատ ֆավորիտ, որ ասես, այ որ օրը ես խաղամ Ջուլիետ, չգիտեմ, օրինակ։ Ինձ թվում է, ես Ջուլիետի համար արդեն մեծ եմ։ Չէ, ասում եմ, հստակ դեր չկա, ուղղակի ուզում եմ իմ ամեն մի դերը ինչ որ մի բանով անելիք ունենա, որը ես մինչ այդ չեմ արել։ Գանգստեր Մաքում այդ սպորտաձևը, որ սովորեցինք, դա ինձ համար հրաշալի մի հատ ճամփորդություն էր, ու կապ չունի այնտեղ դերս մեծ է, փոքր է, անընդհատ ինչ որ նոր process-ի մեջ լինելու ցկտումն է, այդ իմ տեսակն է երևի, ինչ որ նոր բաներ անելու, լճանալու ցարսափում։ Հիմա Գանգ կինո աշխարհ է դեպքում։ Հա, կինո աշխարհում մի քիչ խնդիրներ կան։ Դե իհարկե ես շատ ֆիլմերում չեմ նկարվել, մի 3-4 ֆիլմում եմ նկարվել, հեռուստասերիալներում եմ նկարվել, այնտեղ մի քիչ այլ տրամաբանություն է, մի քիչ ավելի շատ պետք է աշխատես, որովհետև այնտեղ շատ հեշտ է չաշխատելը, դու անընդհատ քեզ պետք է կոնտրոլի տակ պահես, որտեվ դժվար է, շատ արագ է ամեն ինչ տեղի ունենում, պետք է անընդհատ քեզ այստեղից, ասես, կապ չունի, որ այո, այդ ռիթմի մեջ պետք է փորձես քո մաքսիմալ անել, որտեվ անկախ ամեն ինչից դու քո մասնագիտությամբ ես զբաղվում, դու ուրիշ բանով չես զբաղվում,
դու քո մասնագիտությամբ ես զբաղվում։ Հիմա եթե այդտեղ ուղակի դու սկսում ես ձեռքի հետ անել, ու դա քո խնդիրն է։ Կապ չունի որտեղ ես աշխատում։ Ինձ համար դա ընդհանրապես կապ չունի։ Ես որտեղ եմ լինեմ, փորձում եմ իմ մաքսիմալը անեմ։ Չգիտեմ, դա ինձ դա տեսնում եմ, եւ դու նոր ակնարկեցիր, որ այո, քո ընկերները, որոնց հետ դու հաճելիորեն աշխատում ես թատրոնում, եւս մեկը, հա, համալրել են նրանց շարքերը։ Համալրել է, եւ ես ուրախ եմ, որ այդ մեկը։ Այո, կարելի է փակագծերը բացել։ Այո։ Ես շատ ուրախ եմ, որ մենք մեր ներսոյի հետ պետքա ներկայացում խաղանք։ Ես իրոք ուրախ եմ, մեզ մոտ շատ լավ է ինձ թվում է ստացվում, այդ քիմիան տեղի է ունեցել, մնացածը արդեն պիտի խոհանոցի նման մաներ-մաներ կտրտենք։ Որը մենք սկսել ենք անել, հա, արդեն կարծում հասկացակ Մարիանի խոսքից, որ հուսով եմ աշնանը թատերաշրջանը հենց բացվի, մենք կունենանք պրեմիերա, այո, նոր ներկայացում։ Մարկ Սովաժոնի Չաուն։ Ես շատ ուրախ եմ, որ Ներսեսի հետ փորձում եմ, սիրելի հանդիսատես։ Ես էլ շատ-շատ ուրախ եմ, եւ ես կարծում եմ, որ Հրաչ Կամսարիչը, Հրաչի Հարությունյանը մեզնից գոհ է, Մարջան։ Հրաչի Հարությունյանը մեր իմ ամենասիրելի մարդկանցից մեկն է, բոլոր տաղավարներում, որտեղ որ գտնվեմ, ասում եմ, որ կան մարդիկ, ովքեր մեր ամբողջ կյանքի մտածողության վրա ազդեցություն են ունենում։ Այո։ Այ ինքը այդ մարդկանցից է, ում ով ինձ իմ մտածողության վրա շատ մեծ ազդեցություն է ունեցել։ Ու հուսով եմ մեր հետագա ճամփորդությունը իրար հետ շատ հետաքրքիր կլինի։ Հուսով եմ, չէ, վստահ եմ, իրականում։ Դա լեգենդար ներկայացումը, հա, որը 20 տարի եւ ավել փաստորեն արդեն հաղացել են։ Եղել է դրամատիկական թատրոնի բեմում, հիմա այդ պատասխանատու կետը վստահել են մեզ։ Իմ լեդզի հետ տեսնեք, լավ է լինելու, ես վստահ եմ։ Մարիամ, մի քիչ ընտանեկան կյանքից խոսենք, հա։ Դու նորահարցի մի քանի ամիս է ինչ ամուսնացել եք, նախ ողջունում եմ Միքային։ Թատրոն, կինո ու նաև արդեն ամուսնական կարգավիճակ։ Ինչ թվում է, երբ որ քո կողքինը նույն ոլորտից է, ու երբ որ կողքինը պաշտում է թատրոն ու այն ամեն ինչ ինչ կատարվում է այդ մոգական աշխարում, ամեն ինչ համատեղել հնարավոր է։ Եթե հնարավոր չի, ուրեմն դրանք զուտ արդարացումներ են։ Այս աշխարհում իմ կարծիքով ամեն ինչ հնարավոր է համատեղել։ Ու ես ասեմ, ես ինչքան զբաղված եմ լինում, այնքան ավելի շատ եմ հասցնում լողի գնալ, յոգայի գնալ, մյուսին։ Իսկ երբ որ ինձ իբր հանգստանալուն եմ, տալիս ոչ մի բան էլ չեմ անում։ Արդյունք չես էլ ուզում։ Իսկ ինչքան դու այս տեմպի մեջ ես, այնքան հակառակ ինձ մոտ հիմա ասենց շատ հետաքրքիր բա, որ նայել եմ հասնում։ Ես ամեն ինչ հասնում եմ, ասեմ ավելի, մի գործ էլ որ ուզեմ կասնեմ։ Չէ, իսկապես, իմ կարծիքով շատ կարևոր է, որ տանը խաղաղ լինես, ուրախ լինես։ Ես միշտ ասում եմ, եթե մեկը մյուսին չի զվարճացնում, մեր տանը միշտ ծիծաղ կա, եթե մեկը մյուսին չի ծիծաղեցնում, սխալ տեղ ես հայտնվել։ Ամենակարևորը ո՞նց ծանոթացաք նկարման հրապարակում։ Հա, մենք նկարահանման հրապարակում ծանոթացանք, շատ անսպասելի էր, որ մեր մոտ սկզբում ընկերական հարաբերություններ էին, ու այդ հետաքրքիր էր, որ ընկերականից այդ ամեն ինչ տեղի ունեցավ։ Ուղղակի մենք շատ տարբեր ենք ու շատ նման, ու այդ հետաքրքրության մեջ է։ Ես շատ ակտիվ ինչ-որ, ինքը ինձ կոնտրոլի բերողն է։ Ու կոնտրաստը կա։ Հա, շատ հետաքրքիր է։ Ու այդ ամեն ինչի մեջ ասում եմ, շատ կարևոր է իրար, չգիտեմ, իմ կարծիքով էս աշխարհում ամեն ինչ հարգանքի, իրար պիտի հարգեն էլի երևի։ Իրար գործը, իրար տարածքը, եթե մարդը չի ուզում էս պահին մի ժամ խոսի, իրան պետք է մի ժամ ուղղակի չխոսացնեն։ Տալ իր անձնական տարածքը։ Հա, ոչ, ոչ մի բան։ Անձնականից հարցեր չեմ տալիս, Մարիամ, ես քեզ առաջարկում եմ կարճ խաղ, կարճ դաթարից հետո շատ հաճելի խաղ եւ շատ հեշտ խաղ։ Հեշտ։ Հա, հա։ Ես բարդ խաղեր չեմ սիրում, ներսես, նախորդ ասում եմ։ Չէ, խաղը բլից խաղ են խաղում, հենց այդպես էլ անվանել ենք այն, բլից, որի մասին ես քեզ ավելի մանրամասն կպատմեմ կարճ դաթարից հետո։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շառնակ
Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն, ինձ հետ ներսում է իմ շատ լավ ընկեր Գեղեցկուհի Մարիամ Ադամյանը եւ ինչպես Մարիամին խոստացել էի, խաղում ենք բլից։ Միասին Մարիամ ունես 5 վարկյան պատասխանելու համար։ Ես կարդում եմ, դու ես պատասխանում, դու կարդում ես, ես եմ պատասխանում։ Հիմա խառնում ենք հարցերը եւ սկսում խաղը։ Որ ձեր քիննա քոնը։ Էս։ Շատ լավ, չինգու անենք, տեսնենք ով է սկսում։ Բայց ձենով էլի։ Ես դու ես սկսում։ Դու սկսի։ Ես եմ սկսում։ Ունենք դու որ կարծես, ես ունեմ 5 վարկյան, էկրաններին կտեսնենք 5 վարկյանը, պետքա արագ-արագ պատասխանել ու սա հասցնել սեղմել։ Եթե չսեղմես, պատասխանում ես նոր ես սեղմում։ Հասկացա։ Օքեյ։ Հա։ Որ մինչև 5 վարկյանը լրանալը, այսա էլն։ Կարող ես զարմանաս, բայց հասկացել եմ։ Գնացինք։ Գնացինք։ Չեխի 3 հայտնի պիեսները։ Բալենու այգի, 3 քույր, էլի շկար Չեխովի։ Քերի Վանյա։ Քերի Վանյա։ Ձյաձյա Վանյա։ Ձյաձյա Վանյա։ Չհասցրի։ Իտալիայի դրոշի գույներն ըստ հերթականության։ Սպասի ասեմ, ես գիտեմ, սպասի։ Կանաչ, սպիտակ, կարմիր։ Բրծավ։ Վա։ Բայց ասեմ։ Ես եմ, դու ես կարդում։ Այս կիմը։ Ինչ է։ Կարթա ինչ որ գրած։ Ահա դրամատիկական թատրոնի 3 ներկայացում, չգիտես։ Չաո, սերը տարիքի հարցնում։ Սերը տարիքի հարցնում, չաո, չինչիկ, չէ, ինչ էլ այդ բան ճուճել։ Ասել է էլի, բայց։ Ուղի ինչ ասա։ Շեքսպիրի հայտնի 3 ողբերգությունները, դե լավ է։ Համլետ, Օթելո, Լիրարքա, Մակբեթ, Լիքա ասեմ։ Գրվեցիր։ Սոնա Շահգելդյանի 3 հայտնի երգ։ Վայ։ Այո, բերե, այո, համբարը։ Չեմ իշու անունները։ Բայց ի՞նչ հայտարար խաղ ստացվեց։ Քո սիրած 3 ալկոհոլային կոկտեյլներ է։ Ես գիտեմ։ Չէ, չգիտեմ, ո՞նց գիտեմ, մենակ օղի եմ սիրում։ Չգիտես։ Ի։ Կրավավայա Մերի։ Ի, կրավավայա Մերի։ Ես մնաց։ Քո ամենասիրելի 3 ուտեստերը։ Տոլմա, բորշ եւ գրեչկա։ Հնդկա ձավը։ Իմ սիրոցն է։ Էլ չկա հարց։ Կա։ 3 բար խտարով։ Խտարով։ Խարիս, խունկ, խոպան։ Դուք երկու անգամ չեք եղա։ Ինչ։ Շուտ են բառը բաբշե։ Չգիտեմ, բայց երկրորդն ու երրորդը մի քիչ վտանգավոր։ Ինչ եղավ հիմա հաշիվը մեր 1-1 եղավ, չէ, 2-1 հաղթեց Մարիամը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ քեզ, որ եղար ներսում, ես քեզ շատ սիրում եմ, շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցի։ Միշտ, միշտ ուրախ եմ ես քեզ տեսնել ներսում, դե կհանդիպենք արդեն բեմում, կրկին։ Իսկ մենք շարունակում ենք ներսարի գիշերային շոուն, կարճ դադարից հետո մնացեք մեզ հետ։ Վարկյաններ անց կլինի ձեր ռանդևուն մի գեղեցկուհի կնոջ հետ, ով իր ձայնով կարող է տապալել ցանկացած տղամարդու։ Thank you.
Մենք շարունակում ենք մեր գիշերային եթերը եւ ես հենց հիմա ներս եմ հրավիրում հայկական էստրադայի ամենագեղեցիկ ու հզոր ձայներից մեկին։ Դիմավորեք Աննա Խաչատրյան Ներսարյանն է դու։ Բարի երեկո Աննա ջան, բարի գալուստներ, շատ ուրախ եմ քեզ տեսնել ներսում ու շնորհակալ, որ այստեղ ես, ոնց ես։ Ողջույն, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, շատ լավ։ Ընտիր, նախքան իմ հարցախեղտը սկսելը, հա, ես ուզում որ դու պատմես։ Չէ, ես ուղղակի պատմություններ կան։ Իսկ բանը վախացրեցիր, հա, նոր, տես ինչ բարի հարց եմ տալիս, նոր երկ, նոր տեսահոլով, հա, կարոջիկայում արդյոք կա համեր։ Չէ։ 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 Ոչ մի ծրագրավորած ոչինչ չունեմ։ Ես ընդհանրապես տարիների ընթացքում եկել եմ այն եզրակացությանը, եսլի хочешь рассмешить Бога, расскажи ему о своих планах։ Ու որոշել եմ, որ այլևս ինչ որ տենց գլոբալ պլաններ ապագայի հետ կապված, հա, չեմ գծելու, չեմ ծրագրավորելու ինչ որ բաներ, այլևս որոշել եմ ամեն ինչ այսպես էքսպրոմտ պահի ազդեցությամբ։ Հասկացա, բայց այն պահից, երբ դու արդեն կայացրել ես այդ որոշումը եւ դեռ ոչինչ չեմ արել։ Հետո ես ուզում եմ անել, որևէ բան եղել է չպլանավորված, որպես այդպեսին, թե դեռ ոչ։ Դե չպլանավորված էր իմ վերջին երկու ու վերջին տեսահոլովակը, որը հենց այդպես էլ եղավ։ Մոտավորապես 7 վայրկյանում որոշվեց, որ այդ երկը պիտի ձայնագրվի, ունենա տեսահոլովակ, մոտավորապես պատկերը արդեն աչքի առաջ ունեինք ես էլ եւ երկի հեղինակը Շուշան Սարգսյանը, եւ հենց այդպես էլ ստեղծվեց այդ ամբողջ պատմությունը։ Պատմությունը, գործը։ Շատ լավ։ Աննա, ինձ հետաքրքիր ոնց ես դու գնահատում երաժշտական կյանքը մեր երկրում ներկայիս։ Չգիտեմ, արդյոք ամեն ինչ ինքան լավա, որ մարդիկ, երաժիշտները, երգիչները իրենց զգան բավարարված։ Դու վստահ ես, որ ես ուզում ես ուզում եմ, այո, որ դու պատասխանեմ։ Իսկ դու վստահ ես, որ ուզում ես պատասխանել։ Այո։ Շատ վատ է ամեն ինչ երկարվեստում, սարսափելի է։ Ես նույնիսկ ամենա կոշմար երազում չէի կարող պատկերացնել, որ այս տեսակ անկումը ապրելու մակարդակը երաժշտական ասպարեզում։ Ինչ ասեմ, ոչ մի լավ բան չեմ կարող ասել։ Եթե մի քանի տարի առաջ ես գոնե համեմատելու համար ասում էի 80%-ը վատ է, բայց այս 20%-ը դեռ պայքարում են, հիմա արդեն ես էլ եմ մտնում էլ այդ 20%-ի մեջ, որ պայքարում էի, այն ժամանակ գործ էի անում, պայքարում էի, հիմա սուսպուս եմ պայքարում, որովհետև ուղղակի էլ ռեսուրս չունեմ պայքարելու, թե էներգիայի, թե ուժի եւ ավյունի առումով, եւ թե մնացած բոլոր առումներով, որովհետև այն ինչ որ կատարվում է հիմա երկարվեստում։ Okay, լավ, որն է դրա լուծումը, որ լուսացույցի տակ սպասելիս մի քիչ ուրիշ երկեր են կողքի մեքենաներում։ Ես ամենաշատը տենց եմ անալիզ անում, դե YouTube-ի view-երը եւ այլն դրանք էլ բնականաբար, բայց այն ինչ որ հնչում է միշտ խաչմերուկներին։ Անկեղծ եթե ասեմ, շատ անկեղծ ասեմ, ես մեքենան վարում եմ պատուհանները փակ, որպեսզի չլսեմ այդ երաժշտությունը, եւ Իմը Գաբրիալետա ես չեմ կարող, ես լսում եմ։ Մի քիչ այսպես փակել եմ իմ աշխարը, որպեսզի ընդհանրապես ապրելու ցանկությունը չկորի։ Ես միշտ եմ վատ վերաբերվել այդ թուրքա, արաբա, հնդկա, չգիտեմ, Պակիստանա վնգստոցներին, բայց պատերազմից հետո ես շատ ավելի սուր սկսեցի դրան վերաբերվել, եւ այդ տեսակ երգ լսելուց կներեք, բայց պիտի ասեմ, ինձ մոտ առաջանում է այդ մարդուն սպանելու ցանկություն։
ես չեմ կարող իմ ուղեղի մեջ չի տեղավորվում ոնց կարողա նորմալ հայ մարդը վերցնի երկի այն ազգի երկը, որը որ իրան սպանում է։ Ու նորմալ է որ սպանում է, քանի դուք երկում եք այդ երկը, ինքը ձեզ սպանելու է։ Ու ամեն ձևով է սպանելու, մշակույթային առումով է սպանելու, արվեստի առումով է սպանելու, կինոյի առումով է սպանելու, այդ մանրաց է էլի արվեստի մեջ, տնտեսության առումով է սպանելու եւ եկանքասանք ֆիզիկապես էլ վերարցնելու է, ոչնչացնելու է։ Հիմա ազգ որոշի, ուզում ես վերանաս, թե չես ուզում վերանաս, եթե չես ուզում վերանաս, այդ երաժշտությունը չպետք է լսես։ Նորմալացան։ Բայց սա չի նշանակում, չէ՞, որ խոսում եմ երկու րոպե առաջ հնչեցրած մտքի մասին, որ ես շարունակում եմ պայքարել, բայց ավելի լուրջ, սա չի նշանակում, որ դու ավելի պասիվ կլինես կամ ավելի ուշ քեզնից երգեր կլսեն մարդիկ։ Ամբողջ խնդիրը հենց դրանում է, որ ես փնտրում եմ երգ, բայց չեմ գտնում երգ, որովհետև ինձ ինչ ցույց են տալիս։ Մի քիչ ֆնդյուկա մեջ, հա։ Մի քիչ չէ, շատ։ Հասկացա։ Իսկ դու փորձում ես ինքդ թեղինակել երգեր։ Ես ցավոք սրտի այդ շնորհով օշտված չեմ երաժշտություն ստեղծելու, բայց ես տարբերում եմ լավը վատից։ Էդ էլ իմ երևի թերությունն է։ Աննա, դու մանավանդ վերջին շրջանում շատ քիչ ես եւ մամուլում, քիչ են քո մասին գրում, անձնական կյանքիդ մասին չեն խոսում։ Ինչի՞ քննարկվում, ինչ ա եղել։ Լրագրողներ ջան, ինչ ա եղել։ Չէ, միգուցե դա քեզնից չէ, կարող է դու ես բլոկանում։ Երևի իրականում հետաքրքիր ոչինչ չկա, ինչ որ գլոբալ փոփոխություններ անձնական կյանքում տեղի չեն ունենում։ Այդ էլ է երևի այդ նույն ընդհանուր գաղջ մտնոլորտից, հա, այսպես ասենք, չեմ կարողանում այս իրականության մեջ գտնել այն իմ պատկերացրած իմ կեսին։ Երևի միգուցե ինքն էլ ինչ որտեղ ինձ փնտրում է, ինքն էլ չի գտնում, ինքն էլ է տանջվում, թառափում, բայց հույս ունենանք, որ ինչ որ ժամանակ կգա, մենք կհանդիպենք։ Շատ լավ է։ Իսկ հիմա մեր ժամանակներում շատ ակտուալ են, հա, սոցցանցերը եւ մանավանդ մեր մասնագիտության առումով դրանք պետք են, իսկ պահանջ կա, որ մարդիկ ակտիվ լինեն, ովքեր հասարակական գործունեություն են ծավալում կամ հայտնի են։ Ու քեզ հետաքրքրում է Instagram, TikTok, դու որքան ես ակտիվ։ Իրականում ես Instagram-ում կամ շատ ակտիվ չեմ։ Չեմ կարող ասել, որ ես ամեն օր ինչ որ նոր պոստեր եմ դնում, ինչ որ նորություններով եմ հանդես գալիս եւ այլն, բայց story բաժնում անընդհատ ակտիվ եմ։ Ինձ հետևող մարդիկ ամենայն դեպս իմ անցուդարձից, իմ շարժից, այսպես ասած, արվեստի բնագավառում նկատի ունեմ, տեղյակ են, այսինքն փորձերից, նկարներ, վիդեոներ, ինչ որ համերգներից, ինչ որ մինի իվենտներից, այսպես, այսինքն ես փորձում եմ իմ հանդիսատեսին, այն մարդկանց, ովքեր որ ինձնով հետաքրքրված են, ինչ որ ձևով տեղյակ պահեմ, ինչ ա կատարվում իմ կյանքում։ Այսինքն դու բլոգ չես անում, այդ թևը կա։ Չէ, image-ը բաց է, TikTok-ում ես պրինցիպիալ չկարողացա գոյատևեմ, մի կարդ ժամանակ account բացեցի, հետո հասկացա, որ դա իմս չի, ես ուղղակի այդքան nerve չունեմ, ինձ բաներ չեմ կարում անեմ, այդ իմը չի։ Դե Facebook-ն էլ կա։ Ահա, Facebook-ը դե արդեն դասական է։ Այո։ Ես էլ արդեն կարծես դարձելու եմ դասական։ Խոսենք 2000-ականների հայկական փոփից եւ այն ինչ ունենք հիմա, հա։ Ինչու է դա ամեն ինչը բավականին արագ իրականում փոխվեց, ու եթե կարելի ասել, երաժշտական դեգրադացիան շատ ակնհայտ դարձավ։ Ուրեմն իրականում այն երաժշտությունը, որը որ հիմա ակտիվ եթերներում եւ սոցցանցերում պատտվում է, միշտ եղել է փաստորեն մեր ժողովրդի ինչ որ սլոյերի հոգու երաժշտություն, հա, ասենք,
բայց այդ ամեն ինչը եթերում չի եղել իր շնորհիվ այդ նու ընդհանուր առմամբ սովետին շատ վատ են վերաբերվում, բայց սովետի այդ ցենզուրա հասկացությունը, որը որ եթեր մտնելու համար պետքա անցներ արտիստը, պետքա ինչ որ երկար ճանապարհ անցներ, ինչ որ ինստանցիաներ անցներ, ինչեւ որ հասներ եթերին, հա, որ իրան թույլ տային, որ ինքը իր պրոդուկտը ցույց տար եթերում, ու ես կարծում եմ, որ դա ճիշտ էր 2000-ականներին, քանի որ Facebook, Instagram եւ TikTok չկար։ Ամեն շատ այլ է։ Այդ ամեն ինչը, ասենց կոպիտ ասած ջրիերից չէր դուրս գալիս։ Հետո հենց հայտնվեցին սոցցանցերը, որտեղ որ յուրաքանչյուր մարդ կարող է մի աննորմալություն անի ու դառնա հայտնի շատ, այսպես ասեմ, մեր երկարվեստի տունը քանդեց հենց այդ սոցցանցերը։ Իսկ ինչ վերաբերում է սոցցանցերում հայտնի դառնալուն, նո այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է իհարկե, հիմնականում ֆրիկերն են դառնում ավելի շատ հայտնի, որովհետև կարող կոպիտ հնչի հիմա, ես նախորդ ներողություն եմ խնդրում իմ կոլեգաներից, ընկերներից եւ այլն եւ հանդիսատեսից նույնպես, բայց երկարվեստում հիմա լիքը ֆրիկ կա, ըհա լիքը ֆրիկ կա, որ 2000 թվին մենք մեզ ցույց տային, ասեին տեսեք, որպես էքսպոնատ ցույց տային, ասեին տեսեք, սենց էլ է լինում, մենք ուղակի կծիծաղեինք ու կանցնեինք առաջ, չէինք էլ լուրջ վերաբերվի այդ ամենին։ Հիմա մեր երկարվեստը դրանով ողողված է, մենք դրանով շրջապատված ենք։ Ինչ արվում է, որ իրանք չեն կարող լայվ երգել, թե բա։ Իրանք ընդհանրապես չեն կարող երգել։ Հա, ավտոտյունը։ Ուրեմն, այս վերջերս ավտոտյուն, չգիտեմ ինչ, տեխնիկա, համբյուտեր, լելա տրալելա եւ այլն, այդ ամենը չի օգնում, որովհետեւ հասկանում ես, որ այդ ինքը չի, այդ մեկը սարկած է։ Ուրեմն, այս վերջերս մի հատ տեղ էինք, մեկը երգում է Արսեն Գրիգորյանին, Ասոյին, հարցնում եմ, ասում եմ, Ասոյի սուվ է, ասում է, լավն է ինքը, լավ տղա է, լավ մարդ է, ասում եմ, լավ մարդը մասնագիտություն չի, ես էլ շատ լավ մարդ եմ, շատ լավ աղջիկ եմ, ընտիր աղջիկ եմ, եկեք ես ձեր ատամները բուժեմ, կմիտենք, ախր չի կարելի երկարվեստը, ոնց բացատրեմ, սերուններ կրթող սուբստանցիա է, ասենց ասենք, ինքը իրանից կախված է մակարդակ, իրանից կախված է որակ, եթե վատ որակի անմակարդակ երաժշտություն ներկայացնող մեկի հետևից այդ փոքր երեխեքը տենց հիացած սենց նայում են, այդ արդեն մեր ազգի համար կատաստրոֆա է։ Ես եղել եմ այդ դերում, ես շատ լավ պատկերացնում եմ այդ ինչա, դրանից հրաժարվելը շատ բարդ է, շատ դժվար է, առանց դրա ապրելը շատ դժվար է, այն որ ինձ ասում էին կբարձրանաս մի անգամ բեմ, էլ չես կարողանա ապրել առանց բեմի, այդ առանց ծափերի, առանց այդ հիվանդության նման մի բան է իրականում, ու այդ մարդիկ, ովքեր որ ինքնակնդատությունից բոլորովին զուրկ են, իրանք բարձրանում են բեմ, իրանք երկու հոգի ծափա տալիս, երեք հոգի իրանք ասում, ոյ դու ինքո լովն ես, ինքո լով ես, երկու ինք հավատում են, ու մենք ընկնում ենք կրակը։ Ինչա պետք անել։ Ինչա պետք անել։ Պետքա սկսել դպրոցից, պետքա կրթական համակարգը, չգիտեմ, ինչ որ կերպ վերափոխել, զարգացնել, մակարդակը բարձրացնել, ծեծելով երեխեքին ստիպել, որ իրանք գիրք կարդան։ Չգիտեմ, ինչ որ մի բան պետք է անել, բայց պետք է սկսել այդտեղից, պետք է սկսել դպրոցից։ Ես ապշում եմ մեկ-մեկ, որ ասում են, ինչ ես անում, ասում եմ, գիրք եմ կարդում, ենթադրենք ժամանակ եմ գտել, գիրք եմ կարդում, ու ասենք լուրջ դամ են դեմքից ու զարմացած, ասում են, հա բայց հերիք չի, բայց ոնց հերիք չի, չէ, հերիք չի, ոնց կարա հերիք լինի գիրք կարդալը, ախոր գիրք կարդալը այդ ուրիշ աշխարհ է, այդ ինչ-որ ֆանտազիա է, այդ չգիտեմ, չկարդացող մարդուն չես կարա բացատրես այդ ինչ է, վատ է, լացս գալիս է մի խոսքով։
Լավ, արի։ Ասում ես քիչ ես ինտերվյուներ տալիս, քիչ են քեզանից կարծիքներ հարցնում եւ այլն։ Այս sense եմ խոսում, դրա համար չեն հարցնում։ Ճիշտն եմ ասում։ Չեմ ասում, որ մեր մոտ ամեն ինչ շատ լավ է։ Ընդդիշ, մեր երիտասարդությունը հրաշք երկիչներ ունենք, չկա տենց բան։ Աննա, ես չնայած դու նշեցիր, որ ոչինչ չես պլանավորում այլևս, բայց ես ուզում եմ մարդիկ քո հետևորդներն ամեն դեպքում իմանան, երբ նոր աշխատանք կտեսնեն քեզնից։ Հենց որ ես գտնեմ խելքը գլխին երկ, հենց որ երաժշտական նյութ գտնեմ նոր, ասելիքով, հետաքրքիր, առանց վնգստոցների, առանց մուղամների, առանց տմբլակների։ Հա, այս տարի դա չի լինի։ Ու ի՞նչ տվեց ինձ, էլի։ Չէ, ես հուսով եմ եւ վստահ, որ դու կգտնես եւ մենք կարողանանք լսել քո երգերը, շատ գեղեցիկ կատարում։ Շնորհակալ եմ քեզ, որ եղավ ներսում եւ ես հույս ունեմ, որ մենք այսօր կարողանանք լսել քեզ։ Այսօր կլսեք, բայց այսօր էլ կլսեք ոչ հայկական եւ ոչ իմ երգացանկից, համաշխարհային այսպես հիթերից, որը որ չէի ասի, որ իմ սրտով հիթ է, բայց դա հիթ է։ Դու ես հիթ է։ Հիթ է։ Շնորհակալ եմ քեզ շատ, որ եղար ներսում։ Կարճ դաթար այս պահին, որից հետո մենք հեռուստադիտողի հետ միասին կվայելենք Աննա Խաչատրյանի գեղեցիկ կատարումը։ Ներսարի գիշերային շոուն, ինչպես խոստացել էի, հիմա լսում ենք Աննա Խաչատրյանի կատարումը եւ այսօր այսքանով ավարտում Ներսարի գիշերային շոուն։ Շնորհակալություն բոլորին, ովքեր մեզ հետ էին, կհանդիպենք շատ շուտով։Please step back, it's my style, you're cramping. You're here for longer, no, I'm just passing. Do you wanna drink? No, thanks for asking. Woo! Nah, nah, eh. Don't act like you know me, like you know me. Nah, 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 eh. I am not your homie, not your woo. Nah, nah, eh. Don't act like you know me, like you know me. Nah, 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 eh. You don't know me again. We can throw shapes together, but it doesn't mean you're in my circle. Yeah. Cruise through life and I'm feeling on try. If you can't keep up, then you better fall back. 'Cause money look better when I see it all stacked up. Yeah. See, I can't get too much of a good thing. Smile me dressed up in the finest things. Well, please hold your tongue, don't say a damn thing. See your iPhone camera flashing. Please step back, it's my style, you're cramping. You're here for longer, no, I'm just passing. Do you wanna drink? No, thanks for asking. Woo, nah, nah, eh. Don't act like you know me.
you're cramping. You're here for long or no, I'm just passing. Do you wanna drink? No thanks for asking. Woo! Na na eh.